Լրատվական ռադիոյի եթերում գիտուշ հաղորդաշարն է, բարիորդ աղավարում Լիաննա Խաչատրյանն է։ Այսօր մեր հյուրն է տեխնոլոգիական ոլորտի փորձագետ Ավետիք Քերոբյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Քերոբյան, քանի որ մենք դարձել ենք ազգ արբանյակագետ վերջին օրերս, շատ եզակի իրադարձություն է տեղի ունեցել, վարչապետը հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետությունը ունի իր առաջին արբանյակը, և կապված այս նորության հետ բնականաբար ինտերնետը ամբողջովին ողողվեց տարբեր մեկնաբանություններով, տարբեր տեղեկություններով, այսպես գաղտնի և ոչ այնքան։ Այսօր կուզենայի մի քիչ փորձենք բացահայտել, հասկանալ իրականում ինչ է կատարվել և հասկանալ, թե ինչու է այս ամենը կարևոր, եթե իհարկե գտնում եք, որ կարևոր է։ Պարոն Քերոբյան, նախ մի քանի, այսպես ասենք, լուրեր, որոնք շրջանառվում են համացանցում, եթե կարող եք հերքեք կամ հաստատեք, առաջին լուրը, որ սա դեռևս 2009 թվականին էր այս արբանյակը վարձակալվել կամ գմվել, և հիմա պարզապես գումար ենք կրկին տեղափոխել, որքանով է սա իրականությանը համապատասխանում։ Շնորհակալություն հարցեմ, որ դա իրականության ընդհանրապես չի համապատասխանում։ Այս հենց այս արբանյակի գնման գործընթացը սկսվել է 2022 թվականին, մինչ այդ բանակցությունը տարվել են անցած տարի, 2021 թվականի ավարտին բանակցություն են տարվել, 22 թվականին կառավարությունը որոշում է ընդունել գումար հատկացնել պետական ընկերություններից մեկի, և դրա միջոցով կազմակերպել գնման գործընթացը։ Ինչքանով որ տեղյակ եմ, արբանյակի համար պատրաստման և արձակման համար վճարումը կատարվել է այս տարի, և գումարը հատկացվել է այս տարի։ Այսինքն մոտենանք երկրորդ, այսպես ասենք, տեղեկությանը, որ շրջանառվում էր, մենք չենք վարձակալել, այլ հենց գնել ենք արբանյակը, Հայաստանի Հանրապետության սեփականությունն է, ես ճիշտ եմ հասկանում։ Այո, շատ ճիշտ եք հասկանում, այս SpaceX ընկերությունը վճարվել է արձակման ծառայությունների համար, իսկ իսպանական Atlantis ընկերության համար վճարվել է պատրաստման և հետագա շահագործումը կազմակերպելու համար։ Շատ լավ, և երրորդ այսպիսի հարցը, իսկ ինչու, եթե իհարկե տեղյակ եք, հա, հարցեր են հնչում, իսկ ինչու SpaceX, ինչու իսպանական ընկերություն, չէ որ, չգիտեմ, ռուսական տարբերակը Չինաստանի մասին են խոսում, ինչ է կարծում, այստեղ ինչ-որ քաղաքական ենթատեքստ կա, թե պարզապես հարմար է եղել։ Ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը չհանդիսանալով որևէ տիեզերական գործակալության կամ ասոցիացիայի անդամ, այսօր կարծում եմ, որ ամբողջապես ազատ է տիեզերական ոլորտում իր համագործակցության ուղղությունները որոշելուց, և նույնիսկ ավելին ասեմ, չեմ կարծում, որ այս համագործակցությունը բացառում է որևէ այլ ուղղություն, ավելին ասեմ, անցած շաբաթ հայտարարվեց նաև Չինաստանի հետ տիեզերական գործունեության ոլորտում համագործակցության հուշագրի ստորագրման մասին, իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես համագործակցությանը, ես կարծում եմ, որ այն պետք է լինի բազմավեկտոր, չբացառելով որևէ տիեզերական գործակալության կամ այդ ոլորտում աշխատող որևէ ընկերության հետ համագործակցությունը, այդ թվում նաև իհարկե պետք է նշել Ռուսաստանի հետ համագործակցությունը, գիտենք, որ Ռոսկոսմոսի հետ կա բավականին այսպես առաջ գնացած համագործակցություն, մենք ունեցել ենք հարաբերություններ, ուղղակի այնտեղ չի հասել սեփական արբանյակ Ռոսկոսմոսի միջոցով ստեղծելու կամ ուղեծիր հանելու։ Ինչ վերաբերում է SpaceX-ի ընտրությանը, SpaceX-ը այսօր շատ ակտիվ է առաջարկում իր ծառայությունները, հավելվել ավելի ճկուն է աշխատում, և ճկուն, և ակտիվ, և ավելի հաճախակի արձակումներ է կատարում այս տրանսպորտեր 5 թռիչքով, որը տեղի ունեցավ մայիսի 25-ի Երևանի ժամանակով 3-ին ժամ 10:35, 59 կտոր օգտակար բեռ է հանվել ուղեծիր, որից մի մասը մնացել է հենց կրող ոնցոր շասի վրա, ինքնուրույն գործողություն կատարելու, իսկ մյուս մասը արձակվել է ինքնուրույն թռիչքի, հետագա ուղեկցերը կարգավորելու, և արդեն սեփական ոնցոր գործառույթները կատարելու։ Շատ լավ,
ինչ գործառույթներ է կատարելու Արբանյակը, որտեղ այս թեմայի շուրջ էլ, չէ, ինչ ասես, չլսեցինք, սկսած ինչ որ չափազանցված գնահատականներից վերջացած նրանց, որ ոչ մի բանի էլ պետք չի գալու այս Արբանյակը, ինչ այն կարող է կատարել։ Այս Արբանյակի նշանակությունը երկրի հեռահար զոնդավորումն է, այսինքն օժտված է երկու դիտակով, որոնք որ հնարավորություն են տալիս լուսանկարներ կատարել, մուլտիսպեկտրալ լուսանկարներ կատարել, այսինքն կանաչ կարմիր կապույտ դիապազոններում կատարել լուսանկարներ, ինչպես նաև մոտ ինֆրակարմիր տիրույթում։ Լուսավորնակությունը բավականին բարձր երկե չի հասնում լավ հետախուզական արբանյակներին, բայց հնարավորություն է տալու գնահատել երկրի մակերևույթի լանդշաֆտի փոփոխություններ, կատարել ոչ բարձր ճշտություն ապահովող պահանջող հետազոտություններ, լուսանկարներ, փոխանցել երկիրը եւ այլն։ Այն չի հանդիսանում, ամեն դեպքում պետք է նշել, կապի Արբանյակ, այսինքն կապի ծառայությունները, որ չի նրանով տալ, բավական փոքր է, այսինքն կուբսատ 16 միավոր, դա որպեսզի պատկերացնեք 20-ը 20-ի եւ 40 սանտիմետր չափերեն, այսինքն դրա չափերը ամեն դեպքում բավականին փոքր են, բայց էլի դուրս են գնում սովորական դպրոցական նախագծերից կամ ուսանողական նախագծերից կուբսատ կարգի, որովհետև 16 միավորը դա բավականին արդեն մեծ է, լուրջ խնդիրներ կարող է կատարել։ Իսկ ինչու նման Արբանյակ չի կառուցվել եւ նախագծվել Հայաստանում, դեք դրա համար անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանում ստեղծվեն եւ գործածության դրվեն հենց տեզերական տեսակի ինդուստրիալ կարողություններ, որը պահանջում է եւ ենթակառուցվածքներ, եւ մասնագետներ, եւ տեխնիկական տեխնոլոգիական համալրվածություն, որը այսօր ցավոք սրտի չունենք, բայց պետք է ասեմ, որ առաջ ենք գնում այդ ուղությամբ։ Անցած տարի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը դրամաշնորհային մրցույթ հայտարարեց, որի ընթացքում, որի շրջանակներում ամենամեծ դրամաշնորհը նախատեսվում էր եւ տրվել է հենց ընդհանուր օգտագործման, ընդհանուր հասանելիության ենթակառուցվածքներ ապահովող դրամաշնորհին, տրվել են նաեւ երկու այլ ավելի փոքր դրամաշնորհներ, կան ինքնուրույն ընկերությունները, որոնք որ տիեզերական ինդուստրիայում, տիեզերական գործունեության ոլորտում գործունեություն են ծավալում, նույն այդ ընկերությունը պետական որի միջոցով կատարվել է գնման գործընթացը, անցյալ տարի ստացավ տիեզերական գործունեության ոլորտում առաջի լիցենզիան, գիտենք որ 2020 թվականին կարծում ընդունվեց տիեզերական գործունեության մասին օրենքը, որով ենթադրվում էր, որ ոլորտում որոշ տեսակի գործունեությունը լիցենզավորվում է, եւ մենք ունենք արդեն լիցենզավորված ընկերություն կամ ընկերություններ առաջինի մասին ամեն դեպքում տեղյակ եմ։ Դա մի բան է, գիտեք, որ հնարավոր չի մեկ օրում ունենալ, հա, իսկ ինչ վերաբերում է Արբանյակը այսքան արագ պատվիրելուն, դա հնարավորություն էր, որից կարծում եմ շատ լավ այդ հնարավորությունը օգտագործել ենք, ինչ եմ ասում ենք, որովհետև դա կարծում եմ Արբանյակից ստացված տվյալները ինչ որ պայ արդեն հասնել է դառնալու գիտական, ուսանողական եւ ինչու՞ չէ, նաեւ գործարար հանրությանը, որպեսզի Արբանյակի ստացված տեղեկատվությունը մշակեն այս կամ այն ձևով, գիտեմ արդեն, որ որոշ լաբորատորիաներ, գիտական լաբորատորիաներ արդեն սպասում են, երբ ենք ստանալու այդ լուսանկարները, ձեռները քոր են գալիս, արդեն սեփական, չմիջնորդավորված, չփոփոխված լուսանկարներ ստանալու, եւ դրանք արդեն ոնց որ առաջնային մշակման ենթարկելու։ Տեսեք, հաճախ մեզ մոտ մեղադրում են կառավարությանը, որ PR, հա, որպես օգտագործեցին Արբանյակը, ես անձամբ դրա մեջ ոչ մի, այսպես ասենք, աննորմալ բան չեմ տեսնում, քանի որ երբեք միշտ էլ
ինչ որ բանի հասնելը գիտության կամ տեխնոլոգիայի ոլորտում օգտագործվել է քաղաքական գործիչների կողմից, դա միշտ էլ այդպես է եղել։ Բայց ուրիշ մեղադրանք կա, որ անհանգստացնում է ինձ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ PR-ի ետևում գործողություններ չկան։ Այսինքն մենք խոսում ենք, մենք մեկ անգամ գնել ենք Արբանյակ, և դա այդպես էլ վերջանալու է։ Այսինքն ոչինչ չի լինելու, ոչ մի գաղափար չկա դրա ետևում։ Դուք ինչպես եք կարծում, գաղափար ունենք Հայաստանում հետագայում այս ոլորտը զարգացնելու նպատակներ, ջանքեր դուք տեսնում եք մեր երկրում? Ես ասեմ, որ PR-ը ընդհանրապես տիեզերական ոլորտում և արբանյակների արձակման ոլորտում հենց առաջին արբանյակի հետ է եղել, այսինքն երբ որ Սպուտնիկ 1-ը տրավ տիեզերք 1957 թվականի հոկտեմբերի 4-ին, սկիզբ դնելով տիեզերական տարածության նվաճմանը, Խորհրդային Միությունը դա օգտագործեց որպես տեխնոլոգիական, տեխնիկական գերեզանցությունը աշխարհին ցույց տնելու լավ առիթ, և գիտենք նաև, որ 60-ական թվականներին, 70-ականներին մինչև Խորհրդային Միության փլուզումը կար այսպես կոչված տիեզերական մրցավազք, և Խորհրդային Միությունը և Միացյալ Նահանգները փորձում էին առաջ ընկնել մեկը մյուսից, լուսնային մրցավազքն ենք հիշում, որտեղ Խորհրդային Միությունը պարտվեց առաջին անգամ պարտվեց տիեզերական մրցավազքում, մինչև այդ առաջին արբանյակը, առաջին մարդ տիեզերք, առաջին ելքը բաց տիեզերք, տիեզերնավերի խմբային թռիչք, կցում տիեզերքում եւ այլն եւ այլն։ Հետո իհարկե Միացյալ Նահանգների շնորհիվ նրա, որ շատ ավելի ակտիվ սկսեցին օգտագործել քաղաքացիական արդյունաբերության կամ քաղաքացիական, այսպես ասած, գիտության արդյունքները, նաև բազմակի օգտագործման տիեզերական ապարատների գործում առաջ անցան։ Իհարկե այստեղ պետք է նաև նշել, որ Խորհրդային Միությունը նույնպես ուներ որոշակի հաջողություններ հենց ինքնավար թռիչքների ուղղությամբ։ Լավ հիշում ենք 88 թվականին Բուրանի թռիչքը, որը ինքնուրույն ոչ միայն թռավ և վայրիչք կատարեց, այլ նաև դա երկար ժամանակ չէր բարձրաձայնվում, բայց ապարատը ինքնուրույն որոշեց, թե որ կողմից է ավելի հարմար վայրիչք կատարել, կամուն հանդիման որոշեց, շրջադարձ կատարեց և իջավ։ Մի խոսքով, PR-ը միշտ եղել է, բայց ես համոզված եմ և ունեմ հստակ տեղեկություններ, որ սրանով չի ավարտվելու, սրանով ավելին ասեմ, չէ սկսվել, որովհետև ինչպես արդեն ասացի, մենք այս ոլորտում ունենք արդեն նախադրյալներ, 88 թվականից այն ժամանակ դեռ ԴՕՍԱՖ-ում, հիմա արդեն առանձին գործում է տիեզերագիտական ընկերությունը, որի անդամ նաև ես հանդիսանում, գործում է Բազուկ լաբորատորիան, գործում են այլ խմբեր, որոնք որ տիեզերական ոլորտում կատարում են հետազոտություններ և գործունեությունը իրականացնում։ Ամեն դեպքում համոզված եմ և վստահ եմ, որ սրանով չի ավարտվելու, մասնավորապես հենց այս արբանյակի արձակման շրջանակներում նախատեսվում է, որ ինչ-որ ժամանակ հետո Հայաստան կտեղափոխվի կառավարման և ընդունման կայանը սկզբում, հետո այնուհետև նաև կառավարման կենտրոնը, իսկ մենք այստեղ կունենանք լիակատար, կտիրապետենք ամեն դեպքում տիեզերքում ուղեցրում արբանյակի կառավարման նրանից տվյալների ստացման տեխնոլոգիաներին։ Գիտեմ նաև, որ մի քանի այլ խմբեր աշխատում են նաև արդեն փոքր արբանյակների, նանո արբանյակների նախագծման և ստեղծման ուղղությամբ։ Նույն Բազում լաբորատորիան հայտարել էր փոքր օգտակար բեռի մրցույթ, որը հուսով եմ մինչև տարվա կամ գոնե եկող տարվա սկզբին մեկ այլ ընկերության տանող գրոհրդիրով կհայտնվի տիեզերքում։ Ամեն դեպքում գնում ենք առաջ, իհարկե ուշացել ենք բավականին, բայց տեղում կանգնած չենք։ Պարոն Քերոբյան, հիմա մի բողոք եմ ուզում ներկայացնել, որ հաստատ կհնչի մեր ռադիոլսողների և ռադիոդիտողների ոմանց մտքում, ի՞նչ տիեզերք, մենք խրամատներ չունենք փորած, հա, ինչպես կարձագանքեք նման քննադատությանը, որ ժամանակ եք գտել, երկինք եք նայում։ Ես ասեմ, ուշացել ենք, ոչ թե ժամանակ ենք գտել, ուշացել ենք, դեպի տիեզերք կատարած ցանկացած քայլ համարում եմ ճիշտ և խրախուսելի, իհարկե տվյալ քայլի կամ
տված քանակի ֆինանսական միջոցներից ախսի արդյունավետության մասին կարելի է վիճել, բայց ասեմ, որ ամբողջ աշխարհը գնում է տիեզերական հետազոտությունների, տիեզերական գործունեության ուղղությամբ, աճող ծախսերի ուղղությամբ, և դա նաև մեզ մի բան է ապացուցում, որ նույնիսկ ժամանակ պետք չի վատնել այդ ոլորտում ծախսեր կատարելու կամ ծախսերը ավելացնելու դրանց արդյունավետությունը գնահատելու ուղղությամբ։ Ամբողջ աշխարհը արդեն գնահատել է ծախսերի արդյունավետությունը։ Չինացիները վերջին 10 տարվա ընթացքում 5 անգամ տարեկան բյուջեն, տեզերական հետազոտությունների բյուջեն 5 անգամ ավելացրել են։ Եվ անցած տարի 21 թվականին 40 արձակում են կատարել, պատկերացրեք, ասենք 10 օրը 1, մի քիչ ավելի պակաս ժամանակ 1 արձակում են կատարել դեպի տիեզերք, այդ թվում և իրենց տիեզերական կայանի մոդուլներն են արձակել, հա, օդաչավոր, անօդաչավոր, բազմաթիվ թռիչքներ են կատարել, անցած տարի, եթե հիշողությունս չի դավաճանում, 140 տիեզերական արձակում է կատարվել, այսինքն տիեզերքի ուղղությամբ ակտիվությունը անընդհատ աճում է, մենք էլ պետք է հետ չմնանք։ Դե գիտենք նաև, որ տիեզերքից կատարված հետազոտությունները, հենց երկրի հետազոտությունները տալիս են բազմաթիվ հնարավորություններ այնպիսի բաներ հայտնաբերելու, հայտնագործելը, որ ուղղակի վերերկրյա հետազոտություններով հնարավոր չի, այսինքն մակրո դիտումներ կատարել, որոնք որ ցույց կտան ամբողջական պատկերը, հա, ժամանակի մեջ օր-օրի վրա փոփոխությունները կամ սեզոնային փոփոխությունները, որոնք որ հնարավոր չէ ուղղակի ավանդական մեթոդներով, հենց ցամաքի վրա քայլելով կատարել։ Ինչ վերաբերում մնացած ուղղություններին, արդյոք ժամանակն է թե ոչ, ամեն բան իր տեղը ունի, և կարծում եմ, որ էլի կրկնվեմ, տիեզերքում ուշացել ենք, պետք է ժամանակ առանց ժամանակ ավելու ժամանակ կորցնելու փորձենք հասնենք մնացածի հետևից։ Եթե ես չեմ սխալվում, Ադրբեջանը 3, հա, արբանյակ ունի, եթե ոչ ավել, վարցած կամ, չգիտեմ, գնաց, մի քիչ տեղյակ չեմ, բայց որքան ես եմ հասցրել հետևել, անգամ պատերազմից հետո ներկայացրեցին, որ իրենք ունեին արբանյակից ստացված կադրեր, դրանք իրենց օգնել են այդ պատերազմական գործողությունները։ Արբանյակից ստացված կադրեր մենք էլ ունենք։ Այսինքն բացի Google Earth-ը, բացի Google Earth-ը կամ Yandex քարտեզը, դրանք էլ արբանյակի ստացված քարտեզներ են։ Ամեն ինչ որ շմե թե դու ինչպես եւ ինչ արագությամբ եւ ինչպիսի լրացուցիչ կարողություններ ես դնում դրանք ուսումնասիրելու մեջ եւ ինչպես ես կարողանում դրանք կիրառել։ Ինչ վերաբերում է ռազմական նպատակով օթային լուսանկարների ստացումը, ես կարծում եմ, որ անօթաչուների օգտագործումը հենց այդ նպատակով շատ ավելի նպատակահարմար է։ Դա հնարավորություն է տալիս կոզած ժամանակ, կոզած լուսավորության պայմաններում, կոզած տարածքում և այնպիսի լուծողունակությամբ, որը հնարավոր չի ստանալ արբանյակից, այդ թվում նաև անմիջապես շարժապատկեր ստանալ, որը արբանյակից ստանալը, ասեմ, որ մի քիչ բարդ է լինելու, հա, այսինքն հնարավոր չի այսպես վերստել, ջոյստիկով կամերան ուղղել արբանյակը։ Դե իսկ մեր ոխերիմ հարևանները, այսպես ասած, հա, իրենք շուտվանից են այդ ոլորտում ծախսեր կատարում, խոսքը Ադրբեջանի մասին է հիմա, Ադրբեջանի մասին, որտեվ Թուրքիան ընդհանրապես առանձին ծրագիր ունի, այնտեղ ունի տիեզերական գործակալություն, Ադրբեջանը ունի տիեզերական գործակալություն ազգային, հա, մենք էլ գնում ենք երկրական հարավ, Ազերկոսմոս, չէ՞ կարծրա, այո, այո, ունեն սեփական 3 արբանյակ, որից 2-ը Կապի արբանյակներ են, 1-ը հենց լուսանկարներ անող, այսինքն հեռազոնավորման արբանյակ է, բայց կարծում եմ, որ համեմատվելը այստեղ մի քիչ ճիշտ չի, որովհետև ամեն դեպքում, եթե մենք ուշ ենք մտել այդ ոլորտը, չենք կարող ուղղակի համեմատություններ անել, բայց մի բան կարող եմ ասել, որ այն գործիքները, որը որ դրված է մեր արբանյակի վրա, այսինքն լուսանկարահանող կամերաները, հա, համարվում են իրենց դասում լավագույն քաշ և որակ ապահովողներից, նույնիսկ այդ ընկերությունը, որից որ մենք գնել ենք արբանյակը, իրենք երկար տարիներ, 10 տարուց ավել հենց գործիքների ուղղությամբ են մասնակցել, իրենց էլ առաջին արբանյակն է, այսինքն ամբողջապես որպես առանձին տիեզերական օբյեկտ, իրենց առաջի սարքածն է, բայց մինչև այդ մասնակցած են եղել այլ
գործիքներ ստեղծելը, որոնց արդյունքը մենք այսօր տեսնում ենք, իրենց դրած սարկած գործիքը դրած է մեր գնաց արբանյակի վրա։ Հաշվի առնելով մեր ռեսուրսները, եւ ես հիմա երևի թե ոչ այնքան գումարայինի մասին եմ խոսում, որովհետեւ գումար երևի թե ցանկության դեպքում կարելի է հայթայթել, այլ հենց մարդկային ռեսուրսները ընդհանրապես, հա, ինչ հեռանկարներ եք ընդհանրապես տեսնում այս ոլորտում, ես թե արբանյակա շինության, թե արբանյակայի արբանյակների օգտագործման, թե ընդհանրապես տիեզերական տեխնոլոգիաների ոլորտում Հայաստանը ինչ ուղություններ կան, որտեղ կարող է դառնալ պոտենցիալ, հա, մրցակից երկիր։ Լավ բառ ենք ասում պոտենցիալ, բայց դրա հետ միասին հնչում է շատ ուժեղ ցավ մեր պատնած պոտենցիալի մասով։ Երևի թե ռադիոլսողներին կամ դիտողներին հայտնի կլինի, որ տիեզերական բազավորման առաջին աստղադիտակները խորհրդային միությունում ստեղծվել են հենց Հայաստանում, ավելին հենց հայկական Հայաստանում գործող աստրո միավորումը ինքը հանդիսանում է գլխամասային միավորումը հենց տիեզերական օպտիկայի ստեղծման ոլորտում, և դրանք ոչ միայն թրել են, այլ նաև հետ են եկել, կարելի է գնալ Բագրևանդ փողոց տիեզերքի թանգարան և ծանոթանալ հենց Հայաստանում ստեղծված, Հայաստանի գիտական մարդկային ներուժով ստեղծված տիեզերական գործունեության արդյունքներին։ Ինչ վերաբերում է հեռանկարին, ասեմ, որ բավականին լավատես եմ, հաշվի առնելով, որ երիտասարդների շրջանում կա բավական մեծ հետաքրքրություն, պետք է ասել, որ տիեզերական գործունեություն, տիեզերական ինդուստրիան միայն արբանյակական շինությամբ չի սպառվում, կապի համակարգեր, ռադարային համակարգեր, օպտիկական համակարգեր, փոխադարձ կողմնորոշման համակարգեր, տիեզերքում աստղերի արևի նկատմամբ կողմնորոշման համակարգեր, դրանք բոլորը ուրույն ուղություններն են, հա, պետք է նաև հիշատակել տիեզերական ռոբոտաշինությունը, որը որ այսօր տեսնում ենք Մարսի վրա, 12-ից ավել գործող ռոբոտներ կան, որոնք որ պահանջում են հենց ինդուստրիալ զարգացում, այստեղ գիտեք նույնիսկ մի ոնց ասեմ պտտակ ունենալով սարկած Հայաստանը, որը որ տիեզերք կտրնի, արդեն կարելի է շատ բանի հասնել, որովհետև դա կողքի ենթադրում է, որ կողքից կա զարգացող արդյունաբերություն, հա, պատահական բան խանութից առաջ չես կարող ուղարկել տիեզերք, և այս ամենը պետք է հաշվի առնել հենց տիեզերական ինդուստրիան զարգացնելու փորձեր անել, տիեզերական ինդուստրիան զարգացնելու ծրագիրը գրելուց, հա, որ մենք չպետք է միայն սահմանափակվենք մեկ կամ երկու ուղղությունով, որոնք որ բավականին նեղեն կամ ծախսատար կամ մուտքի վճարը մեծ է, հիմա տեսեք արբանյակի համար միլիոնավոր դոլարներ ենք վճարում, բայց ասենք մի քանի ամսվա գործողության ժամկետներ ունեցող, բայց թեթև, բայց էժան, ասենք կապի միջոցներ կամ նմանատիպ այլ սարքավորում տիեզերք հանելը, չեմ կարծում, որ մեծ ծախսերի հետ է կապված լինելու, իհարկե պետք է ենթակառուցվածքներ, պետք է մարդկային ներուժի զարգացում, մենք պոլիտեխնիկում ունենք ավիատեզիրական սարքաշինության ամբիոն, որ երկի չգիտեմ ինչ վիճակում է գտնվում, բայց ունենք և ենտեղ ուսանողներ էլ միգուցե կան, տիեզերագիտական ընկերությունը, բազում կլաբորատորիան, իրենք իրենց շուրջ ստեղծում են հենց այդ էկո համակարգը, որտեղ պետք է զարգանա մարդկային ռեսուրսը, և նույնիսկ պետք է այդ ուրախությամբ նշեմ, որ որոշ գործարարներ արդեն հասկանալով այդ ոլորտում հետազոտությունների կարևորությունը, իրենք հենց նույն բազում կլաբորատորիայում երկու կրթաթոշակային ծրագիր է արդեն հայտարարված, հետ մագիստրոսական, հա, կամ ասպիրանտական, լավ չեմ հիշում, բայց ամեն դեպքում արդեն խրախուսել է այն, որ այդ ոլորտում կատարվող հետազոտությունները իրենք հետաքրքրություն են ներկայացնում արդեն գիտական շրջանակներից դուրս, և պետք է հորատեսությունը մի կողմ թողնել, հորատես լինենք, աշխարհը տիեզերքում չէր լինել, էլի համատության համար պատկերացրեք 54 տարի է ընդամենը անցել առաջին օդանավի ինքնուրույն թռիչքից մինչև
տիեզերանը վարձակել է, իսկ առաջ տիեզերանը վարձակելուց հետո արդեն անցել է 65 տարի։ Հա, այս տարի տիեզերական ոնց որ դարաշրջանի 65-րդ տարին ենք նշելու, եւ ամեն տարի արագացումով է կատարում տեխնոլոգիաների զարգացումը, մենք պետք է ուղղակի ջանք չխնայենք, որպեսզի այդ ուղությամբ զարգացնենք մեր մոտ տիեզերական արդյունաբերությունը, միջազգային համագործակցությունը եւ ընդհանրապես չսահմանափակվենք մեկ ուղությամբ նայելու, մինչեւ մեկը մեզ մի բան կնվիրի կամ մի բան ասի, թե ինչ անենք։ Պետության գործունեությունը այս ուղությամբ բավարար եք համարում։ Ոչ, որովհետեւ արդեն ասացի, ուշացել ենք, հա։ Տեսեք, հենց արբանյակների հետ կապված, հա, դեռ 2010 թվականից մի փոքր անց կամ մի փոքր շուտ կար արդեն ծրագիր գեոստացիոնար ուղեցրում կապի արբանյակ հեռահաղորդակցության արբանյակ ունենալով, միջազգային հեռահաղորդակցության միության հետ կար պայմանագիր, արդեն տիեզերքում ոնց որ արբանյակային դիրքեր ունեինք մեր համար կանխորոշված, այս կամ այն պատճառներով այդ ծրագիրը հետաձգվեց, ոչ վերջին հերթին նաև այն պատճառով, որ բավականին թանկ է, այսինքն գեոստացիոնար արբանյակ ստեղծել, հանել տիեզերք եւ այն շահագործել հարյուրավոր միլիոնավոր դոլարների մասին է խոսք գնում, բայց ելեմ կրկնում, դա կապի արբանյակի մասին է խոսք, այսինքն դրանով կամ տիեզերական կապ ապահովել, կամ հեռուստատեսային հաղորդումներ հեռարձակել, եւ այլն, այսինքն դա հնարավորություն չի տալու այդ արբանյակը պատկերներ ստանալ երկրի մակերևույթի, հա, կամ մակերևույթի փոփոխությունները վերահսկել։ Հետաձգվել է այդ գործընթացը, ինչքան գիտեմ դեռ չի կանգնել, այսինքն մենք որպես սուվերեն պետություն ունենք այդ ուղեցրերի իրավունքները, այդ իրավունքները չեն դադարել իմ ունեցած վերջին տվյալներով։ Եվ կարծում եմ, որ մեզ որպես ծովային սահման չունեցող և ընդհանրապես կապի կապուղիների մասով բավականին սահմանափակված երկիր, կարծում եմ, որ մեզ անհրաժեշտ է տիեզերական կապի հնարավորությունները ունենալ, բայց դա դեռ չի նշանակում, որ դա պետք է անել սեփական արբանյակի միջոցով, ինչպես ասացի, դա բավականին թանկ հաճույք է լինելու, դրա տակ պետք է լինի բիզնես ծրագիր, որը հնարավորություն կտա լրացուցիչ վարձակալության հանձնել տրանսպոնդերները, որոնք որ կլինեն այդ արբանյակի վրա, մինչև այդ արբանյակը տիեզերքանալը պետք է, ոնց որ բիզնեսը արդեն ունենաս, որ սկսես այդ փողը ծախսել, այդ ոլորտը հենց այդպիսին է։ Ինչ վերաբերում է հեռարձանդավորմանը, ես կարծում եմ, որ այս առաջին արբանյակին կհետևեն արդեն մյուսները, պետությունը պարտավոր է իհարկե այդ ուղությամբ ծախսեր կատարել, որովհետև տիեզերական գործունեությունը վերջի վերջո ինքնիշխանության հետ կապ ունեցող գործունեության ոլորտ է, այսինքն քո օթային տարածքը կամ քո ցամաքային տարածքը ի վերջո վերահսկողության տակ գտնել, վերահսկության տակ պահելն է հենց տիեզերքի մաս կազմում, հա, եւ այստեղ պետք է ոնց որ հանրությունը կամ եւ մասնագիտական հանրությունը աչակցի պետական մարմիններին, մասնավորապես լիազոր մարմինը տեզիքի գործունեության ոլորտում բարձրտեխնիկական արդյունաբերության նախարարությունն է, եւ պետք է աչակցի հենց այդ նախարարությունը, այնտեղ կարծեմ արդեն տեզերքի վարչություն կա, որտեղ նույնիսկ արդեն մասնագետներ են արդեն ընդունվում աշխատանքի, պետք է աչակցենք, որպեսզի այս ոլորտում աշխատանքը լինի արդյունավետ, մենք կարողանանք զարգացնել տեզերական ինդուստրիան, էլի եմ ասում, հիմնավորումը արդեն ուրիշ երկրներ տվել են, պարզ է, միշտ ունենալու ենք միջոցների սղություն, միշտ ունենալու ենք հարցեր, թե արդյոք ժամանակներ դրա վրա թոշակները բարձրացնենք, սահմանները ամրացնենք, ճանապարհները ասֆալտապատենք եւ այլն, բայց տիեզերական ինդուստրիան ոնց որ մնացած բոլոր արդյունաբերության մնացած բոլոր ճյուղերի հետևից քաշողներից մեկն է, հա, այնտեղ քանի որ շատ բազմադիսցիպլինար է ինքը ինդուստրիան, հնարավոր է, որ այդ ուղությամբ զարգանալով զարգացնենք նաև արդյունաբերության այլ ճյուղեր։ Շատ լավ, շատ շնորհակալություն, եթե այս ուղությամբ ավելացնելու ոչ մի բան չունեք, ունեք։ Գիտեք, շատ
սխալ կլնի, ասենք, դիեզերա գիտությունը, օրինակ աստղագիտության հետ խառնում են հաճախ, հա, ասում են, վայ, աստղերը ինչ, այդքան հեռու մեզ ոչի բան, բայց դիեզերական տարության հետազոտումը, ընդհանրապես դիեզերական գիտությունը ինքը մենակ աստղագիտություն չէ, աստղագիտությունը դրա փոքր մասն է կազմում, ավելի այնտեղ, եթե աստղագիտությունն այն դիտողական աստղագիտությունը կամ աստղաֆիզիկան, այնտեղ դուրս է գալիս մի փոքր ոնց որ ֆիզիկայի, օպտիկայի եւ մնացած գիտությունների կցահատվածում է գտնվում այս աստղագիտությունը, բայց դիեզերագիտությունը աստղագիտությունը պես չի խառնել եւ պես չի միայն մտածել, որ դա ընդհանրը տեսական բնույթ է կրում այդ հետազոտությունները։ Մենք այսօր գիտենք, որ Մարսի կլիման ուսումնասիրելով երկրի կլիմայի կանխատեսումները ավելի շատ կարող ենք ավելի ճշգրիտ կատարել, հաշվի առնելով, թե մենք այնտեղ ունենք մթնոլորտով չխաթարված բավական երկար չխաթարված մակերույթ, հետազոտելով արդեն կարելի է հետևություններ առնել, թե այս կամ այն կլիմայական զարգացումների պարագայում երկրի մակերույթը ինչպես կփոխվի կամ բնակլիմայական պայմանները ինչպես կփոխվեն, իսկ դա անգնահատելի գիտելիք է, իսկ դա չի հնարավոր չի այսօր ինչ որ բան հետազոտելով հողի վրա կանխատեսել միլիարդավոր կամ միլիոնավոր տարիներ հետոյի երևույթները, այսինքն այդ դրանք պետք չի վերաբերել միայն որպես տեսական գիտություն, ունի խիստ պրակտիկ ժամանակակից արդի նշանակություն այդ գիտությունը։ Շատ լավ, շատ շնորհակալություն զրույցի համար, ես մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ դուք դիտում եւ լսում եք գիտուշ հաղորդաշարը, մենք առաջին անգամ չբողոքեցինք նրանից, որ մեր կառավարությունը բավարար ուշադրություն չի դարձնում գիտությանը։ Այսօր մեր հյուրն էր տեխնոլոգիական ոլորտի փորձագետ Ավետիք Քերոբյանը։ Շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։